Վաղարշապատ համայնքի սիրելի բնակիչներ, ուզում եմ ասել, որ առաջիկա օրերին հետևյալ ձևաչափով ձեզ ենք ներկայացնելու մեր նախընտրական ծրագրից որոշ կետեր, եւ առաջինը, որի մասին կուզեի խոսել, դա այն է, որ Վաղարշապատը վստահաբար կարող եմ ասել, կարող է դառնալ Հայաստանի առաջին համայնքը, որտեղ գործելու է կենդանասիրական եւ ժամանակակից արդյունավետ մոդել, հիմնված անտուն կենդանիների ստերջացման, բուժօգնության, կատաղության դեմ պատվաստման եւ ժամանակավոր կացարանների վրա։ Մի խոսքով, Վաղարշապատը կարող է դառնալ Հայաստանի առաջին կենդանիների նկատմամբ բարեկամական համայնքը, որը օրինակ կծառայի երկրի մյուս քաղաքներին եւ գյուղերին։ Ինչ ենք անելու։ Թափառող կենդանիների կացարանների ստեղծում, շարունակական եւ մեծածավալ ստերջացում, կատաղության դեմ պարտադիր պատվաստում եւ իհարկե որդեգրման համակարգի ուժեղացում։ Հաղթանակ դաշինք, եկել է ժամանակը։ Քվեաթերթիկ համար 1։